չկամի լուսանկարիչ, որ իր արխիվում Արարատի գոնը մեկ լուսանկար չունենա, ասում են ցուցահանդեսի կազմակերպիչները, բայց այդ հազարավոր լուսանկարներից ոչ մեկում Արարատը նույնը չի, սա փաստում է նաև այս ցուցահանդեսը։ Բիբլիական լեռ ինքնության խորհրդանիշ լինելուց բացի Արարատը հիացնում ու զարմացնում է նաև իր գեղեցկությամբ ու վեհությամբ։ Ցուցասրահում Արարատը պատկերված է տարվա բոլոր եղանակներին, օրվա տարբեր ժամերի, լուսային ու գունային զանազան լուծումներով, սահմանի այս եւ այն կողմից, անգամ օթանավից։ Լուսանկարներից յուրաքանչյուրն իր պատմությունն ու ասելիքն ունի։ Ես ոչ մի չոր հատուկ ժամի չէի սպասել, ես գնացի, հանդիպեցի եւ իհարկե ինք ֆանտաստիկ տեսք ունի խորվիրապի կողմից, բայց այդ խաղը, այդ ես կարծես իր փեշը լինի, այսպես ես նստել էի իր վրա, ու ինքս պես հզոր, սիսը միս կողմից, չգիտեմ, ինքը իրոք ֆանտաստիկ էր հենց այդ ամպերի խաղով, եթե ինքը լիներ ուղակի մաքուր, միգուցե ուրիշ զգացողություն ինձ մոտ լիներ։ Առաջի անգամ ես տեսա մայրամուտ երկու մասիսի արանք արևը գոլեգաներից տպելուց կոդակ սերվիսում տպագրության ժամանակ արդեն վերցրել են, սպասում են, որ ժապավին հետ վերադարձնեն, ասում լավ էլ ֆոտոշոփ է արել, ասի ոչինչ, որ ժապավին է սա։ Հավասար սենց էս հին մեր շենքերը սովետի ժամանակ, վայրը այդ ամպ, այդ մռայլությունը, այդ ծանրությունը ու մեջի այդ լույսը դրանով էլ է ձգում։ Ալիքաձև ամպերով ողողված Արարատի գագաթներն Արեգ Նազարյանը որսացել է Հատիսի բարձունքից։ Այս տեսարանով գայթակղված լեռնագնացների խումբը մնացել է մինչև ուշ երեկո։ 360 աստիճանով ամբողջ տարածքով այս նույն տեսարաններ, այսինքն արալեռներ այսքան երևում, արագածը։ Սուրբ Մասիսի փեշերուն տակ մենք տուն ունենք անխորտակ։ Սփյուռքահայ բանաստեղծի տողը Անդրանիկ Քոչարի լուսանկարի վերնագիրն է։ 60-ականների վերջին արված այս լուսանկարը ցուցահանդեսի ամենահին Արարատն է։ Հովանես Բադալյանի նկարներում Արարատի ձյունաճերմակ բարձունքը հաղթահարած ուխտագնացներն են։ Անտեսելով ցուրտն ու քամին, Տեր Գրիգորի հետ աղոթում են սրբազան բարձունքում։ Ամենատպավորիչ պահերից մեկը դա էր։ Գագաթին, երբ որ Հայաստանը չորս կողմը Հայաստանը չկար բաժանում արևելյան, արևմտյան։ Ես երբեք Արարատ առանձին չեմ նկարել։ Իմ նկարներում Արարատը միշտ փոխկապակցած է եղել բովանդակության, խնդրի, տեղի, որոշակի պատկերի։ Արարատը հայի աչքերով լուսանկարչական ցուցահանդեսը հունիսի 30-ին Երևանից կտեղափոխվի Գյումրի, հետո Շուշի, այնուհետև կշրջի աշխարհում, Թեքեյան մշակութային կենտրոններով։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։